Երաժշտության մեջ մի լավ բան կա, երբ այն հարվածում է, ցավ չես զգում։ Այս կարծիքին էր ռեգիի լեգենդ Բոբ Մարլին։ Բարի երեկո, եթերում Նոտա Նոտան է։ Հարմար տեղավորվեք, երաժշտական ծեծկռտուքը սկսվում է։ Առաջինի եթերում մենք խաղում ենք Նոտա Նոտա, այսօր իմ տաղավարում են Սոնան, Լուիզա Ներսիսյանը, Մաշա Մնջոյանը և Արմուշը։ Բարի երեկո, սիրելիներս։ Ինչ լավ է, որ այստեղ եք։ Եվ առաջին հարցը, Սոնա, ձեզ, այդքան վաստակավոր ժյուրիի ներկայացուցիչ եք, երբևէ եղել է որևէ որոշում, որի համար զղջում եք։ Դե, տենց որ հիշեմ, Դոնաշերը ինչ պետք է, լիքը կարա լինի։ Կարա։ Կարա այդպեսի բան լինի, ահա։ Լուիզա, Այո։ Ձեր մասնակցությամբ ֆիլմերից որի սաունդթրեքը կառանձնացնեք։ Միանշանակ Հոբելյանական հաճախորդ ֆիլմի Հայկոյի գրած հրաշալի սաունդթրեքը, որ երգել է Անահիտ Շահբազյանը։ Ցավոք սրտի որոշել էինք տեսահոլովակ նկարել, դա կիսատ մնաց, բայց համենայն դեպս շատ տպավորված եմ հենց այդ երգով։ Ինքը ասեց մտնում է հոգուդ մեջ։ Մաշա, զարթուցիչի ձայնի փոխարեն որ երգը կնախընտրես։ Երևի Ray Charles-ի Say No More, որ սենց հանգիստ զարթնես, էլի, այն տագնապով չզարթնես, այդ օրը սա սխալ կգնա։ Սոնա, դուք ասեցիք, որ կարա լինի որոշում, որի համար զղջում եք, բայց մի որոշում, որի համար երբևէ պետք չի զղջալ։ Էդ իմ Մաշա Մնջոյանն է, հաստատ, միլիարդ տոկոս։ Ում համար մենք էլ ենք շնորհակալ։ Արմուշ, փոքր ժամանակ որևէ երգչուհու սիրահարված եղել ես։ Իհարկե, Սաֆիա Ռատարոյի։ Հա։ Չէ, բայց իրականում չէ, Սիսի Քեջ այնտեղ, դրա իրան եմ բանը, այդ հներից կարող Հա, իսկ հիմա։ Հետո հիմա շատ եմ սիրահարված եղել Amy Winehouse, շատ եմ սիրել, դե Whitney-ն չի քննարկվում։ Ահա, ուրախ նոտայով ամեն դեպքում շարունակենք, մենք խաղում ենք նոտա նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Առաջին փուլում երգերը դուք եք ընտրում հարցաբազայից։ Երկրորդ փուլում ստեղծագործությունները ներկայանում են էմոջիների տեսքով։ Երրորդում որքան հնարավոր է աղավաղել ենք կատարումները, իսկ չորրորդ փուլում երգում են բոլորը։ Այս ճանապարհն առավել միավորներով հաղթահարած զույգն էլ կհայտնվի սուպեր խաղում։ Նախքան մրցութային մասին անցնելը պետք է որոշենք, թե ով է սկսելու խաղը։ Դա անելու ենք հատուկ հարցի միջոցով, որի պատասխանը ստույգ թիվ է։ 20 վայրկյանի ընթացքում դուք ձեր առջև դրված թղթերի վրա պետք է գրեք պատասխանի ձեր տարբերակը։ Ումը առավել մոտ եղավ ճշմարիտ պատասխանին, այդ դուետն էլ կսկսի խաղը։ Եվ այսպես հարցը. 2016 թվականի մանկական Եվրատեսիլին Հայաստանը ներկայացրել են Անահիտ Ադամյանն ու Մերի Վարդանյանը տարբեր երգով և զբաղեցրել են երկրորդ հորիզոնականը։ Միավորների քանակով նրանց ցուցանիշը ռեկորդային է մանկական Եվրատեսիլի Հայաստանի պատվիրակների միջև։ Քանի միավոր է վաստակել զույգը։ Ժամանակ։ Գրի, ես ոչ մի բան չգիտեմ։ 20 վայրկյան։ Մոտավոր թիվ գրեք։ Մոտավոր թիվ ենք գրել։ Այո, Եվրատեսիլյան կարող եք թվերը հիշել։ Ով չի թվեր։ Ընդհանուր թվերը, երբ որ վերջինն են լինում, Եվրատեսիլի արդյունքները հայտարարելիս։ Ահա, Մաշան և Արմուշը ունեն տարբերակ, Լուիզան գրում է իր տարբերակը։ Ընդհանուր թվը, Եվրատեսիլ նայում եք, Լուիզա, երբևէ։ Մի հատ էլ թիվ ավելացրեք։ Լավ, ժամանակ։ Տեսնում ենք, և այսպես, Մաշա, խնդրեմ ձեր տարբերակը։ 198։ 198։ Եվ ձեր տարբերակը։ 298։ 289։ 200 Բա ես վերևից էի նայում, մոտից 98 ա։ 289։ Հաղթում եք դուք, Մաշա և Արմուշ, քանի որ Բայց 28-ը ոչ քանի որ պատասխանն էր 232, ձեր թիվը առավել մոտ է ճշմարիտին։ Իսկապես։ Ի դեպ ասեմ, որ Մալենան 224 միավորով է հաղթել, իսկ Վլադիմիր Արզումանյանը 120 միավորով։ Խաղը սկսում է Մաշա և Արմուշ դուետը, բայց մինչ այդ թուլացնում ենք մկաները, լարում ենք զգայարանները։ Բամբոլեո, Քամինզանա, La Isla Bonita։ Մենք խաղում ենք նոտա, նոտա։ Առաջին փուլ 15 երգ, 3 անվանակարգ, գուշակելու 3 տարբերակ։ Դուք եք ընտրում անցնել թարգմանության դժվարությունների միջով, թե փորձել լսողական կամ տեսողական հիշողությունը։ Առաջին ենթաբաժնում ներառել ենք Առնո Բաբաջանյանի ստեղծագործությունները, որոնք ռուսերենից թարգմանել ենք Google Translate-ի միջոցով։ Հենց այդ թարգմանությունն էլ պիտի օգնի կամ գուցե խանգարի գուշակել երգը։ Մեքենան տեղում է։ Այս անվանակարգի երգերը կոչված են մարդկանց տեղափոխել A կետից B կետը։ Ոչ թե ենթաբաժին է, այլ տաքսի հավաքակայան և քաղաքային տեսահոլովակներ։ Երգերը, որոնք նվիրված են հայության և համայն մարդկության համար նշանակալի քաղաքներին։ Նախընտրական փուլի հաղթող զույգը սկսում է խաղը, կոճակը սեղմելու հնարավորությունը տրված է երկուսիդ էլ։ Սխալ պատասխանի դեպքում կարող է մրցակիցը պատասխան տալ և ճիշտ պատասխանի պարագայում նախնական միավորների կեսը կանցնի մրցակիցին։ Իսկ եթե պատասխանը ճիշտ է հնչեցնում, այն դուետը, որը սեղմել է կոճակը, հետևաբար խաղը շարունակում է այդ դուետը։ Սիրելիներ, ես ձեզ մաղթում եմ հիանալի խաղ, լավ տրամադրություն և Մաշա, ընտրեք ինչ կերպ եք ցանկանում գուշակել։ Մենք ընտրում ենք Բաբաջանյան 50։ Բաբաջանյան 50։ Քո և իմ միջև զգայության բզզոցը աստղազարդ Սոնա։ Մի րոպե։ Եթե ուզում ես, եթե կարող ես, Եթե կարող ես, հիշիր ինձ, հիշիր ինձ, հիշիր ինձ, помни меня, вспомни меня։ Թարգմանիր ռուսերեն։ Հենց թարգմանիր ռուսերեն։ Հիշիր ինձ, հիշիր ինձ։ Вспомни меня։ Ինչ կա, այդ որ երգն է։ Իսկ եթե իրանք չեն գուշակում, մենք իրավունք ունենք։ Դուք կարող եք գուշակել։ Всё, ժամանակը վերջացավ։ Ժամանակ։ Մի հատ կարդացեք հայերեն։ Քո իմ միջև զգոյության բզզոցը, աստղազարդ ծովեր, գաղտնի ծովեր։ Ինչպես ես ապրում հիմա իմ գարուն, իմ քնքուշ, իմ տարօրինակ։ Եթե ուզում ես, կարող եմ Королева красоты։ Ձեր տարբերակը։ Вспомни обо мне, та-ра-да։ Էդ էի ասում, ասեի, դե ասեի։ Կյանքս ասեցի, ասա Նոկտյուրն, Նոկտյուրն, ճիշտ է։ Պատմես։ Եվ այս պարագայում 25 միավոր եք վաստակում, որովհետև իրենք էին սեղմել 50-ի կեսը եկավ ձեզ։ Եվ շարունակեք։ Բաբաջանյան 40։ Բաբաջանյան 40, խնդրեմ։ Պատկառուկը գլխապտույտ է առաջացնում, ես կրկին կգամ, անհնար է սիրուց հեռանալ, դու կարող ես կորցնել ինձ, պատկառուկը գլխապտույտ է։ Պատկառուկն ի՞նչ է։ Բա, Google-ին հարցրեք։ Անհնար է սիրուց հեռանալ։ Շատ արագ եք սեղմել։ Բույս է, то есть ինչ որ կիստ ռիբինի տիպի մի բան, ինչ կա։ Պատկառուկը գլխ Չէ, երգել եմ այստեղ։ Մենք ենք։ Դուք սպասեք։ Ասեմ։ Դե սպասեք, եթե իրենք Можно потерять. Ինչպես։ На-на-на-на-на-на-на-на, я приду опять, любовь бросить невозможно. Можно потерять, кружит голову мимоза. Միմոզան Любовь էդ է։ можно потерять։ Այո, ճիշտ պատասխանն է և շարունակեք։ Բաբաջանյան 30։ Իհարկե։ Բաբաջանյան 30, խնդրեմ։ Քիչ-քիչ կենտրոն ենք իջնում։ Սպիտակ փափկա։ Թռչիր իմ։ Ա, բանն է, Պուշին ֆիլմից, այո, ճիշտ է, Հարսնացուն հյուսիսից, ոնց էր այդ երգը։ Դուք ասեցիք բառը։ Պուշինկը։ Белая։ Այո։ Այո։ Շատ ճիշտ է։ Երգը ոնց էր, բայց մոռացա։ Շարունակում ենք, որտեղ։ Բաբաջանյան 20։ Назову։ Ամառը թափանցում է նրբանցքներով, արևը ուղիղ տանիքներից է թափվում արևի լույսի հոսքի մեջ, դու կանգնած եք կրպակի մոտ, ժուռնալները փայլում են իրենց շապիկներին։ Էլի են աշխուժ երգերից է։ Էս բանը Բաբաջանյանը։ Այո, Սահակ Բաբաջանյան։ Ամառը թափառում նրբանցքներով արևը։ Բանը, Королева красоты։ Королева красоты, ճիշտ է։ Ես առաջարկում եմ, որպեսզի մտածեք նոր սեղմեք, որովհետև հաջորդ անգամ, եթե շատ արագ սեղմեք, ես ուղղակի կհաշվեմ 3, 2, 1 ու կակնկալեմ շտապ պատասխան։ Բաբաջանյան 10։ 10 միավոր կարող են ձեր մրցակիցները շահել, դրա համար մի սեղմ։ Բաբաջանյան 10։ Սխմի, սխմի։ Հիմա մենք դանդաղ կմտածենք, բաժանումներն ու ձնաբրքերը խնդիր չեն, միայն հետապնդում ավելի քաղցր։ Ավելի քաղցր ցրտից։ Արոսենի փունջ, արոսենի փունջ, մարդկանց միջև բոլոր ցանկություն։ Գոդլյուբի։ Գոդլյուբի, ճիշտ է։ Եվ 10 միավոր։ Բրավո, բրավո, դուք էլ շարունակում եք, Բաբաջանյան արդեն չունենք։ Մեքենան տեղում է կամ քաղաքային։ Ինչ կա այնտեղ։ Մեքենան տեղում է։ Տրանսպորտ է, տրանսպորտ է մեր։ Քանի միավոր։ 50։ Մեքենան տեղում է 50, խնդրեմ։ Գնաց։ Հա, ուրիշ բան, հա։ Տաքսի, տաքսի։ Տաքսիում տաքսին է, որտեղ մեքենան տեղում է, շատ ենք ունենալու տաքսիներ։ Երգում Իգոր Նիկոլաև։ Իգոր Նիկոլաև։ Տաքսի, տաքսի, Նատաշա Կարալովա։ Ոչ, բայց դուք Բայց կարող եք լսել հիմա Բա ո՞րն ա։ երաժշտությունը, Ավաղ ոչ։ Տարբերակ։ Դու որ իմանաս, դու պիտի իմանաս այս երգերը։ Կորցնելու ոչինչ Հա, չունեք։ ասեմ, Կարանք ասենք։ Չէ, դուք արդեն չեք կարող Օ։ Ես եմ Зеленоглазое такси։ Ոչ, միշտ Բայց երգեց։ Չկա Դե տարբերակ։ ինչ տաքսի գիտեք։ Չկա տարբերակ։ Մալիկովի տաքսի ստեղծագործությունն էր։ Որի՞։ Դրա համար Մալիկով։ Մալիկը, Հա, ինքն էր ուներ, ճիշտ է։ Ցածր միավորները ձերն են, դուք եք շարունակում։ Հա, լավ, օքեյ։ Ընտրեք, որ անվանակարգում։ Քանի միավոր։ Մեքենան։ Թե քաղաքային, գարածկոյ, ֆոլկլոր։ Բայց դա Չէ, էլի խնդրում եմ։ Քաղաքների մասին երգեր են։ Մեքենան տեղում է։ Մեքենան տեղում է Տեղում է։ քանի միավոր։ 40, ինչ 40, մեքենան տեղում է 40, խնդրեմ։ Ես այս փուլը կարամ գնամ вообще։ Օ, Բայարսկու։ Բայարսկի տաքսի։ Зеленоглазое. Համաձայն ես, որ պետք էր Ահա, մեքենան։ 50 միավոր արդեն դուք էլ Գնացինք дальше։ շարունակում եք։ Давай։ Մեքենան տեղում է Մենք 30։ 30, խնդրեմ։ Такси, такси, вези, вези, сквозь такси дорог, да-да-да-да. Ճիշտ է։ Դե բնականաբար 20։ Հա, դադից անենք։ Մեքենան տեղում է 20։ Լյուկ Բեսոն։ Այո, եւ տաքսի։ երգը։ Պա, Պասի։ պա։ Այո։ Դու դու Ես մի հատ չեք նվագի։ Պարարարարարամ, տա բա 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 բա։ Ոչ։ Տաքսի։ Էտա։ Մեկ է։ Մի րոպե, Շեյք, Ինչ? Շեյք, Ինչ բամպ, չէ։ Բամպ, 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 շեյք։ Բամպ ի ջենշերեյ։ Pump Pump it, ընդունում եմ։ Պամպ։ Ասել ենք, բայց Արդեն Երեխեք, նոտա երգում եք, Արդեն Հավասար տենց մի նայ։ Հավասար ենք։ Չէ, դուք ավել եք միավորները։ Հա, լավ, ես մեկն էլ թողնում։ Եվ մեքենան տեղում է 10։ Չէ, արի քաղաքային 50, հեսա գալու է իրանց Քաղաքային հերթը։ 50, Այո։ օ, քաղաքային 50, խնդրեմ։ Հա, վիդեո էր։ Այո, սա արդեն տեսահոլովակից պետք է։ Sting։ Եվ Englishman in New York։ Բրավո։ Քաղաքային 40։ Քաղաքային 40։ Queen։ Ահա, ում հետ էր։ Երևի Queen-ը ում հետ էր։ Հա, քաղաքի մասին է երգը։ Շատ լավ քաղաքի մասին է երգը։ Արա, քաղաք։ Հայտնի։ Նյու Յորքի մասին, հա։ Նյու Յորքն եղավ արդեն։ Նյու Յորք Լոնդոնի, արդեն Լոնդոնի Լուիզա։ Մի հատ ես կարամ ասեմ, ինքը եթե չասի, ես ասեմ։ Հա։ Հա, իհարկե։ Հա, ի դեպ Ասա։ այդ պայմանը գործում է։ Queen-ը սա գիտես։ Դե հա, գիտեք։ Նայեք, արդեն Չեմ հուշեցի իմանում։ Արմուշեն ժամանակ ասում էր ինչ ես այնտեղ հուշել, էստեղ էլ եմ Ամենահայտնի հուշել։ քաղաքը։ Մեզ հարցրել եմ ում հետ էր։ Լոնդոն, չգիտեմ։ Չկա։ Ձեր Մեզ է տարբերակը։ անցնում Բարսելոնա։ Բարսելոնա, ճիշտ է։ Ահա։ Հիանալի է։ Ֆրեդի Մերկուրի եւ Մոնսերատ Կաբալյո։ Դու մենակ հասցնա։ Հիմա մենք ենք, չէ, 30։ Այո։ 30։ Քաղաքային 30։ Քաղաքային 30, խնդրեմ։ Մի հատ ծանոթ մարդ չկա մեջ։ Բայց քաղաքը ծանոթ է, այս տղեները ծանոթ։ Տիմոթին ու Լեպսը Լոնդոն։ Ճիշտ է։ Գրիգորի Լեպս եւ Տիմոթի։ Լոնդոն։ Մենք կռվում ենք։ Ես ողջունում Վայ, եմ։ Արմուշ, մենակ հետա քեզ հետ Ողջունում եմ Լոնդոնի Վայ։ մեր հեռուստադիտողներին։ Մենք կռվում ենք, մենք Դուք կռվում ենք։ դեռևս մի Մենք քիչ միշտ կրել մի ենք, քիչ հասկանալի։ պակաս են միավորները։ 145 ձերն է, 170 մրցակիցներին, Լավ։ բայց դուք եք ընտրում քանի միավոր Դե վաստակել։ քաղաքայինը գնանք։ Բան Քաղաքային 20։ Ուշադիր նայ, Արմուշ։ Գյումրին ասա։ Ահա։ Գյումրին վեր կունի։ Ես եմ, ես եմ, ես եմ։ Չէ, Լուիսը այստեղ է վառված։ Լույսը վառվում։ Այո, Տաթև Ասատրյան Գյումրի երգ ունի։ Ես գիտես ոնց եմ սխմել։ Ես եղավ տենց, որ դերից լավ, էդի Գյումրի էդի Մաշայի խաթր կարենք Գյումրի երգ արծրոսը ունի, սենց տայք։ Գյումրին Քաղաքային 10։ Հաստատ։ Քաղաքային 10։ Քաղաքային 10, խնդրեմ։ Քաղաքային 10։ Օ, կհիշեք այս Օ, հա, տեսահոլովակը։ այս ինչ հին երգ է։ Դու պիտի գիտենաս Այս այս, ասա։ երևանցիներն է։ Հա? Երևանցիներն է թե Այո, մեր քաղաքի մասին է Հա, խոսքը։ բանը երևանցի հենց խումբն է, ռեպ Ամերիկայի, Երևանի մասին է այս երգը։ Դե Մաշա տարբերակ։ Չունեմ։ Չկա։ Դուք ունեք տարբերակ։ Լուիս, ձեր տան Մի հատ կողմերն է կարող նկարված ա այս բանն ա։ տեսահոլովակը տարիներ առաջ։ Արման Հովհաննիսյան։ Այո։ Երևան, Երևան գնալու եմ։ Հիմնական Երևանում մնալու եմ։ Ստված ռեպ է իրականում։ Ես երգել եմ։ Արման Հովհաննիսյան Երևան, Էս ճիշտ է։ երգը Եվ երգել եմ, ընդամենը 10 միավոր մեքենան տեղում է անվանակարգում։ Այս միավորը կարող է ձեզնից յուրաքանչյուրինը լինել։ Արամ Ասատրյան։ Ավելի Հա։ Չէ, ազգանունը ազգանունը պահի, ուրիշ ում կառաջարկես։ Գրիշա Ասատրյան։ Մի սերունդի- Արտաշ Ասատրյան։ Ահա։ Տաքսի, տաքսիներ։ Տաքսի, տաքսի։ Եվ ավարտված է առաջին փուլը ու այսպիսի բան։ Հենց այսօր առաջին անգամ է մեզ մոտ բնականաբար 175 միավոր եւ 175 միավոր։ Օ, Հավասար հավասար է։ պայքարով երկու դուետն էլ ինձ հետ գալիս են երկրորդ փուլ։ Մոցարտն իր առաջին երաժշտական ստեղծագործությունը գրել է 5 տարեկանում։ Դա 18-րդ դարի կեսին էր։ Այսօր չենք զարմանում, երբ 5 տարեկան երեխաները հաղորդագրություն են գրում օգտագործելով էմոջիներ։ Հենց դրանց միջոցով էլ նկատի ունեմ էմոջիների, ոչ թե երեխաների, փորձել ենք ներկայացնել հանրահայտ երգերը։ Այս փուլում մեկ հեղինակի կամ կատարողի ստեղծագործություններ են։ Այսօր գաղտնագրված են Elton John-ի երգերը։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար 20 միավոր։ Հիմա ամեն մեկդ մի էմոջիի դեմք կընդունեք։ Մի րոպե, մի հատ։ Որ էմոջին։ Ահա, Սոնայինը հասկանալի է։ Լուիզա, այդ որ Այն որ նույնի կողքից կողքին է։ ծիծաղում է։ Հա, որ նույնի կողքին է։ Կղանքը։ Լավ, Մաշա, կա տարբերակ։ Մաշա, այս դեպքում արցունքներ պիտի գար, որ արցունքներով ծիծաղ Այ լիներ։ երևի դրանք Լավ, մեկ էլ նման սիրան չի։ լեզուն դուրս են։ Որը, այդ լեզուն դուրս է։ Նման Մեկ էլ ես, էս մեկ էլ ես։ Տեսնենք թե ինչ էմոջիներ են այսօր Ինչի, պատկերում սիրտիկը։ Elton John-ի երգերը։ Երկրորդ փուլը սկսված է, ուշադրություն էկրաններին։ Առաջինը։ Վայ։ Ո՞րն է սա։ Ինչ եք Rocket Man։ Ինչպես։ Rocket Man։ Rocket Man, ճիշտ է։ Հաջորդը։ Խոզ։ Bar, pig bear։ Բաննա, Lion King։ Lion King։ Խոզն ինչ կապ ունի Lion Բայց որ King-ի հետ։ երգն է։ Ես ասեմ։ Բաննա, Pray, երգազն է։ բանը, ոնց էր կոչվում այդ բանը։ That's when Սպասի, սպասի, ոչ, էդի էդ երգը չի։ Ակունա Ոնց է Մատատա։ չի։ Ակունա Մատատա, ընդունում եմ Այո։ պատասխանը, անցանք առաջ։ Հաջորդը։ Թե աջ, թե Էս ձախ, ինչ բայց խառն է։ Elton John-ը դրա ո՞րն է։ Ինչ ենք տեսնում։ Հետո կյանքի ընթացքը։ Ինչ ենք տեսնում, որ Հղի։ Այո, եւ ծնունդից գնում է ու նորից գալիս, Ռեինկարնացիա կարա ու լինի, նորից գալիս ռեինկարնացիա- կրկնվում է, ապա Ռեինկարնացիա։ Elton Reincarnation-ն եմ John-ի տեսնում։ երգի անունը ինչ էր։ Ասեմ ես։ Կյանքի Around the World, չգիտեմ։ Կյանքի Մենք կարանք ասենք։ Կարող եք ասել, բայց միավոր չեք ստանալու։ Դե չենք ստանա, մի ասա։ Հա, մեկ Բայց գոնե իմանայինք, Անունը։ սովորեինք։ Չունենք։ Չէ։ Circle of Life։ Circle of Life։ Ոչ մեկի միավոր էլ չբերեց, մեր խնդրեմ երգը։ հաջորդը։ Էլի մուլտիկից մեր էր, Lion-ից։ Ինչ է Elton John-ը։ Ոչխար ինչ կապ ուներ։ Կտրել կրակ է։ Զոհը։ Victim. Չէ, Victim, լավ, չէ, okay, lamb. զոհաբերությունը, ոչ թե զոհը, զոհաբերությունը։ Victimization։ Բանը, ոնց է կոչվում այն Անգլերեն։ զոհաբերությունը։ Մի հատ ասա էլի։ Ինչի անգլերեն դասատու հետ չեկա։ Բաս ես կասեմ։ Ինչի անգլերենի դասատուի հետ չեկա։ Շատ Ասես բանն է, զոհաբերություն։ Պասի, Liberation։ պասի, մի րոպե։ Հիշում եք, չէ՞ որ երգեր են գուշակում, Sacrifice, Sacrification։ Sacrifice. Sacrificing, sacrifice. Sacrifice։ Լավ, խնդրում եմ մեզ, ոչ մեկից Sacrifice, Ամերիկա չեն թողնում Ընդունում եմ։ երկյա։ Հաջորդը։ Իմ տեղը Արսենն անգլերեն տալու քեզ պատասխան։ Դու մենակ ասա։ Նայեք, կարդացեք էմոջիները։ Ցտեսությունը, այսինքն ոնց եք ասում։ Տեսություն, Ահա։ տեսություն։ Goodbye։ Ինչ գույն է։ Red, red։ Ահա, չկա պատասխան։ Բայց ասեք, Goodbye ասեք, Yellow րոպե, Brick Road։ Ուզում էինք ասել, թողեք։ Ժամանակը չբավականացրեց, հաջորդը։ Ինչ road, մենակ այդ մեջտեղի Brick։ Brick, հա։ Ցույց է տալիս ում։ Երաժիշտ։ You։ Ահա։ Եվ ինչ։ Քո ավելի շատ կարող է Your այսպես լինել։ music, your melody։ Ահա։ Լավ, չեմ ընդունում պատասխանը, բայց գրեթե մոտենում էիք։ Your song։ This is your song։ Հակառակ միկրոֆոն ունեմ։ Լավն է։ Վստահ եմ գիտես այդ երգը, շատ սիրում ես, Լուիզա։ Շատ ափսոս որ։ Դա գրել է Elton John-ը, եթե ինչ։ Ես չգիտեի։ Հաջորդը։ Այս երգը բոլորդ գիտեք, գոնե։ Ինչ հալելույա։ Ինչ հա։ Մի րոպե, տխուր։ Ինչ հա։ Աղոթել։ Ամենահայտնի երգը, բոլորը երգել են։ Love me. Love me. Ահա, կրկներգը։ Վերջին տողը What I'm gonna do to make Sorry you love seems to be the hardest word. Sorry seems to be the hardest word. Այո։ Շատ ճիշտ է, հաջորդը։ Ալե։ Էս ինչ է։ Մի վազգլցոցնի ջարդել սիրտը կոտրել է։ Նայեք, բացասական նշան է, այսինքն մի արայի նշանն է։ Հետո Don't break my heart։ Ինչպես։ Կարար լինել Don't break my heart։ Don't go breaking my heart, ճիշտ է, այո։ Բայց դա լուրջ էր դու գնում։ Հաջորդը։ Ուղղակի կարդացեք էմոջիները, լավ, այսպես Crocodile man rocking։ Walking Crocodile Man։ Այն մեկը երգն է, եթե սկզբից հետ գնաս։ Crocodile։ Crocodile։ Crocodile? Crocodile. Rock the crocodile. Rock Crocodile Rock, լավ, Yes. ընդունում եմ որպես ճիշտ պատասխան։ Էլի կա։ Վերջինը։ Խենթանում եմ ես այս երգի համար։ Լավ, այն երկու գրկախառնված մարդիկ ամենա ինչ կարող են հուշել, որ ովքեր են նրանք։ Եվ նրանք երբեք հրաժեշտ չեն տալիս։ Friends never say goodbye։ Ես էլ Ես просто մենք просто ես էմոջիներով вообще չեմ հավատում։ Ես էլ ձեզ goodbye չեմ ասում, որովհետև մենք երկրորդ փուլն ենք ավարտել եւ կրկին 235 ու 235 հավասար միավորներով իմ խաղընկերների հետ գնում ենք երրորդ փուլ։ Տեսնենք այնտեղ հաշիվը կփոխվի թե ոչ։ Coldplay խմբի The Scientist երգի տեսահոլովակը տեսնում ենք հետընթաց տարբերակով։ Վերջից սկիզբ, կադրում բնական եւ սինխրոն երգեցողության համար Քրիս Մարտինը մի ամբողջ ամիս ստիպված է եղել սովորել երգի թարս տարբերակը։ Ռևերս եղանակով հնչող երգը երրորդ փուլի 3 առաջադրանքներից մեկն է։ Մյուսներում երգերը հնչելու են արագ եւ դանդաղ, շատ արագ եւ խիստ դանդաղ։ Առաջադրանքներն անհատական են։ Նախորդ փուլերի արդյունքում առավել շատ միավորներ ունեցող զույգը որոշում է, թե ով է սկսելու խաղը, իսկ քանի որ այդպիսի զույգ չկա, դուք հավասար միավորներով եք, որոշեք ով է սկսում խաղը։ Ես առաջարկում եմ քարկոծենք իրար։ Դուք եք սկսում խաղը։ Այո, դուք եք սկսում, սկսեք։ Շատ բարի։ Հնչող հատվածները տևում են 40 վայրկյան։ Միաժամանակ միանում է նաև միավորների հետ հաշվարկը։ 40-ից ամեն վայրկյան նվազեցնելով 1 միավոր։ Կոճակը սեղմելու պահին էկրանին գրված միավորներն էլ կստանա թիմը ճիշտ պատասխանելու դեպքում։ Հարցերը անհատական են, դուք չեք սեղմում, որովհետև իրենց համար է հնչում արագացված երգի տարբերակը։ Okay։ Խնդրեմ։ I'm just a poor boy, Բանը, Rhapsody-ն է։ Այո, Bohemian Rhapsody, ճիշտ է։ Եվ նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Մենք փորձենք։ Բաս թող գնա, թող գնա, մի սխմի։ Բասի մի հատ լսենք։ Թող թվերը ավելանա, այդ եմ ասում։ Սխմեք, թվերը գնաց։ Ընկերուհուդ աղջիկն է երգում։ Մի բան ասեմ, իմ խաղընկերոջ պատճառով ես սկզբից կարայի գուշակեի, պրոստը ինքը ընթացքում զուգահեռ խոսում էր, քամի քամի երգն է, 27 հասան, կարային 40 լինեինք։ Ես գնում եմ։ Դու իրոք դե անգլերենի դասատուի հետ գայիր։ Մալենայի քամի քամին եւ վաստակեցիք 27 միավոր, շնորհավորում եմ։ Կրկին ձեր հերթն է, արդեն դանդաղ տարբերակով ենք լսում ստեղծագործությունը։ Աճում է։ Վերջերս համերգի էր ստեղ։ Ա, Jennifer J-Lo-ն է։ Jenny from the Block, 17 միավոր վաստակեցիք։ Ես նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Հնչում է երգի դանդաղացված տարբերակը։ ռուսերեն երգ է։ Այո, ռուսերեն երգ է։ Тебе на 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 на։ Այդ որ երգն էր։ Հա, ահի, հա, այ հենց այդ բառը։ Թագավորական ցյով։ Ցարիցը։ Ցարիցաների կողմից հնչեցված։ Ահա։ Եվ օ, Էլի հավասար։ Չէ, այդքան էլ հավասար չէ։ Դուք մի Հա, քիչ այս ավել անգամ եք։ հնարավոր։ Հաջորդիվ գուշակում եք դուք երգի հետընթաց տարբերակով, reverse տարբերակով, խնդրեմ։ Այս անհնարինն է։ Շակիրա։ Չամինա մինա է է ոգա ոգա է է։ Այո։ Այո, այո, վակա վակա։ Շատ ճիշտ է, նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Մենք հեշտ ենք հասկանում, ասեք։ 50 Cent։ I wanna watch my me. P I M P. Այո։ Ճիշտ է։ Եվ վերջապես անհավասար են միավորները ու ես էլ հայտարարում եմ այս փուլի ավարտը։ 311 միավորով Լուիզա Ներսիսյանը և Սոնան և 320 միավորով Մաշա Մնջոյանը ու Արմուշը ինձ հետ գալիս են չորրորդ փուլ։ Չորրորդ փուլում մենք վայելելու ենք նրանց կենդանի կարաոկեները։ Թեև այսօր այստեղ բոլորը սթափ ենք, բայց միևնույն է պատվիրելու ու երգելու ենք կարաոկե։ Այս պահին հաղթող զույգին է պատկանում առաջին ընտրության իրավունքը։ Երգերն էկրանին են։ Պատվերից հետո նույն էկրանին կհայտնվեն նաև տվյալ երգի խոսքերը, որոնցից մենք բառեր ենք թաքցրել։ Մասնակիցները պետք է կատարեն երգը զուգահեռաբար հիշելով կամ գուշակելով բաց թողնված բառը։ Ամեն ճիշտ գուշակված բառի համար կվաստակեք 10 միավոր, իսկ եթե բոլոր 7 բառերն էլ գուշակեք, միանգամից կունենաք 100 միավոր։ Այո, ձեզնից ով է երգելու և որ երգը, Մենք Մաշա։ միշտ միասին ենք երգում։ Դա երկու աստղից մնաց։ Այո։ Մենք միասին ենք երգում և ես որոշում եմ, թե մենք միասին ինչ ենք երգում։ Այո, Մաշա։ Չունի աշխարհը երգենք։ Չունի աշխարհը քեզ նման, խնդրեմ, Մաշա Մնջոյանի և Արմուշի կատարմամբ առաջինի նոտա-նոտայի տաղավարից։ Հաշտում ես։ Բայց դե մի սկսի, որ ես մելոդիայի մեջ մտնեմ։ Ամենասկզբից ենք երգում։ Այո։ Քո աչքերը երբ տեսել եմ, սիրտը իմ թաքուն ասել է ինձ, որ իմն ես լինելու։ Քեզ գտել քեզնով գրվել եմ, իմացել եմ, որ իմ սերն եմ քեզ Մալադեց։ տալու։ Ապրես։ Եվ զգացել եմ օրս քոնն է, հասկացել եմ սիրտն իմ քոնն է։ Բողոք։ Չունեմ սիրո բողոք։ Պակաս։ Իմ փայլող աչքերն էլ քոն են, որ Պետք չի ինձ ուրիշ։ Չգիտեք։ Ոչ ոք չունի աշխարհը քեզ նման, չկա չէ դու մի հատ ես աննման։ Այո։ Սիրել եմ քեզ ուզում անվերջ, Մեր պատմությունը չունի մեր պատմությունը սկիզբ ու վերջ, չունի աշխարհը քեզ նման։ Եվ այսպես շնորհակալություն այս լավ կատարման համար։ Ես ձեր հետ միշտ կարաոկե կգամ, սենց ասեմ, գուշակել եք 4 բառ և վաստակել 40 միավոր։ Բրավո։ Եվ Սոնա և Լուիզա, ձեր ընտրությունը։ Խենթ, խենթ, խենթ։ Խենթ, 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 խնդրեմ։ Ասա գոնե հիշեմ։ Ասեցի, Վարդան Սարգսյան։ Հեսա կհիշեք, Խենթ, խենթ, խենթ։ Կրակի պես խենթ աղջիկ ես, մեկ արև Սոնա, որ մասեր էլ հիշում եք, Ես այդ կարող հատվածները պարեմ։ կարող եք Այո։ Դեռ գիտարն է։ Ահա բացվում է օրը, Մի րոպե։ ու իր հետ Այ, ահա բացվում է օրը, ու իր հետ բերում նոր տոն, որ կգաս ինձ մոտ դու, սիրելիս մի շողի լույս։ Կժպտաս անմեղ դու ժպիտով քո ժպտերես, որ կասես եկա, ես մարդն եմ, քոնն եմ ես։ Բայց ավաղ ամեն այս լոկ երազ էր ու կմնաս սրտում իմ հուշերի կարոտ։ Խենթ, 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 խրագիվ ես խենթ աղջիկ ես, մեկ արև ես, մեկ լուսին ես, մեկ եզիկ, մեկ փոթորիկ ես, խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ ես, մեկ արև ես, մեկ լուսին ես, մեկ եզիկ, մեկ փոթորիկ ես։ Բրավո։ Երկու բան։ Հələ չէ։ Լուիզա, դու вообще մոնստր ես, դու մոնստր ես։ Կարանք բոլորս ծափ տանք Լուիզային։ Ես կմեռնեմ, չկասեմ։ Ու հիմա պարոն կարող ասեմ, вообще չկա, հասխա։ Եվ այս խենթ ստեղծագործությունը ձեզ խենթուկներ բերեց 20 միավոր։ Մաշա, Արմուշ, Դանակ Մկրատ, թե տես։ Արշան, քո տես ստեղծագործությունը։ Ախ, իմ տես ստեղծագործությունը։ Սոնա, դե տես է ստեղծագործությունը, հիմա քանի միավորա բերելու մրցակիցներին։ Արմուշ! Հե, հե։ Ոնց ասեն։ Սերը ինձ տվեց թևեր, բայց դու հեռացար։ Ահա, չկա։ Երբ սիրում էի քեզ անհագ, դու ինձ մոռացար։ Okay։ Տես գերի եմ ես դարձել քո դաժան խաղից։ Թող գոնե ես քեզ նայեմ, սիրտս Ոչինչ չեն երգել։ Տես, Ինձ նայ, ինձ նայ։ ես կարծես, չեմ գտնում իմ տեղը ես։ Տեղը։ Դու այլևս իմը չես ու չես գտնի մեկին, որ քեզ սիրի, քեզ շոյի ու համբուրի, իմ գրկում քեզ հագեցնի, ինչպես որ ես։ Բրավո, բրավո, բրավո։ Եվ երեք ճիշտ բաց թողնված բառ դուք երգեցիք ու վաստակեցիք 30 միավոր։ Եվ այսպես, Դանակը արդեն հասել է ոսկորին, մենք այն վայրկյանին ենք, որ որոշիչ պահն է գալիս, թե որ դուետն է ինձ հետ գալիս սուպեր խաղ։ Դանակ Մկրատ ստեղծագործությունը և խոսափողով Լուիզան։ Խնդիր չկա այս թիմում։ Կարևորը տրամադրությամբ։ Բոլորին մաղթում եմ բարձր տրամադրություն։ Եվ հաճելի ժամանակ։ Քանի որ վատ եմ երգում։ Գնաց։ Մի աշխարհ, մի քաղաք ու մի սիրուն յար, իրար հետ ապրում ենք այս երկնքի տակ։ Այո։ Փողոց, փողոց, ես կասեի մայլա, մայլա, ամեն թաղում մի ծանոթ, մի բարի տղա։ Փողոց, փողոց, ես կասեի մայլա, մայլա, ամեն թաղում բարեկամներ կան։ Դանակ Մկրատ, սրեմ դանակ։ Այո։ Տարեք բարով վայելեք երկար ժամանակ։ Այո։ Այո։ Դանակ Մկրատ, սրեմ դանակ։ Դանակին մոտիկ չդառնաք, կամ մի բան չանեք։ Դանակ չկա էլ։ Վաու։ Վաստակեցիք 30 միավոր ու միևնույն է դա ձեզ չի ապահովում ու չունեք ուղեգիր դեպի սուպեր խաղ։ Մենք ձեզ մաղթում ենք բարի ճանապարհ դեպի սուպեր խաղ, սրտանց։ Սրտանց։ Զգում ենք։ Սիրում ենք ձեզ։ Մենք էլ ձեզ մաղթում ենք բարի ճանապարհ դեպի կամերային թատրոն։ Գնացինք։ Եվ այո, ավարտված է չորրորդ փուլը։ Շնորհակալություն Լուիզա Ներսիսյանին, շնորհակալություն սիրելի Սոնա, ձեր լավ էներգիայով մեզ ողողելու համար։ Իսկ Մաշա Մնջոյանի և Արմուշի հետ արդեն կհանդիպենք սուպեր խաղում։ Նրանք արդեն հաղթել են, բայց դեռևս միայն բարոյական հաղթանակ են տարել։ Վերջնական տրիումֆի համար դեռ պետք է հաղթահարել վերջին փորձությունը։ Գուշակել 7 երգ 120 վայրկյանի ընթացքում։ Մասնակիցներից մեկը ականջակալներով է լինելու և լսելու է հաճելի աղմուկ, իսկ մյուս մասնակիցը ամեն կերպ փորձելու է իր խաղընկերոջը բացատրել այն երգը, որը կհնչի մեզ մոտ տաղավարում։ Ով է ձեզնից ականջակալներով լինելու, ով Արմուշին սազում է ականջակալներ։ Արմուշին, այո, համաձայն եմ, որ շատ սազում է։ Արմուշ, բայց դուք զգացիք, Մաշա, մենք ոնց մասնակիցներով ժուրիներին ուղարկեցինք տուն։ Բա, կարմա է, էլի, հետի Կարմա է, Սոնային ու Լուիզային սիրով բարի ճանապարհ մաղթեցինք։ Ես գերագույն հաճույքով սպասում եմ այն ակնթարթին, որ նոտա-նոտայի այս սոլի բանալին կնվիրեմ ձեզ, որը հիանալի սկիզբ կարող է դռնել նոր երաժշտական ընթացքի։ Եվ այսպես, եթե պատրաստ եք, մենք կարող ենք արդեն սկսել սուպեր խաղը։ Մաշա, ձեզ խնդրում եմ գալ կենտրոն։ Ես էլ կօգնեմ ամեն կերպ։ Արմուշ, արդեն ինձ լսում ես։ Օ, երաժշտությունը եկավ։ Եվ այսպես մենք սկսում ենք սուպեր խաղը, ժամանակը գնաց։ Անգլերենը։ Ջեքսոն, հա։ Billie Jean։ Այո։ Աղջիկ որ չխչի էր ցերեկները Հայրը։ չկար, գիշերներն էլ դժվար։ 3 3 բանը, չխչիկը։ Այո։ Ռուսերեն։ Хочешь в море с парусами, хочешь музыку Ինչ։ новых Ցածր խոսում, ապելսին։ Ապելսին։ Ացի Չէ, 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 Զեմֆիրա, զեմ։ Զեմֆիրա։ Զեմֆիրա։ Ահա։ Хочешь, ապելսին։ Ապելսինը։ Այո, хочешь, ճիշտ է։ Ապելսին չի է տանում։ 17, հայրը։ Մի րոպե։ Էս ինչ երգ է։ Քամինզանա։ Քամիզանա։ Այո։ Իրանից Հաշվորդերից կարդաց։ Հայրենը։ Թաթա։ Ով է նա, ով է նա, Թաթա Թաթա Սիմոնյան։ Молодец։ Արի, արի ու բարի, բարի մեր նորահարսի։ Հարս։ Հարս։ Հարսի շորով Սիմոնա։ Ահա, նորա հարսի, այո, նորա հարս, նորա հարսիկ, այո։ Անգլերեն։ Show must go, Freddie Mercury։ Այո, բրավո։ Դեռ Արի, էս 50 քո էս- վայրկյան կար եւ արդեն ունենք հաղթանակ։ Բրավո, Արմուշ, բրավո, Մաշա, հիանալի էր։ Եւ այս սոլի բալալի, ինչպես եւ խոստացա։ Այո, Մաշա։ Ձերն էր, շնորհակալություն։ Այսպես որ երկու Մաշա, ասում քեզ եք։ համար սովորական են հաղթանակները, բայց մենք միշտ տոնում ենք քո յուրաքանչյուր հաղթանակ ու հատկապես այս մեկը նոտա նոտայում եւ այս հաղթական նոտայով էլ ավարտում ենք մեր եթերը, էլի լավա ստեղծագործությամբ, բայց մենք Այո։ ասում ենք, որ շատ լավ է։ Շատ։ Շատ լավ։